Բարև ձեզ, եթերում առողջության հաղորդաշարն է, որը միտված լինելով ձեր առողջության պահպանմանն ու վերականգնմանը, այսօր առաջարկում է մի ուշագրավ թեմա, որում նվազագույնը 1 դրվակով իրեն կգտնի մեզանից յուրաքանչյուրը։ Հաջողության բանաձևը, ոսկեի երիտասարդությունը, հիվանդությունների իրական դեպքերից բխող կարևոր եզրահանգումները, համակողմանի առողջության պահպանման գաղտնիքը նույնիսկ ծերունական շրջանում և ամենատարբեր տարիքային և սեռային խմբերին վերաբերող հուշ կարևոր հարցերի պատասխանները դիտեք այսօր մեր եթերում։ Անհերքելի է, որ բժշկի մարդկային տեսակը էապես ազդում է նրա մասնագիտական աշխատանքի արդյունավետության վրա, ինչից որ օգտվում է և մեր բնակչությունը և բժիշկների աճող սերունդը։ Ահա թե ինչու ենք այսօր մեր հեռուստադիտողների համար բացահայտում տարիների փորձով կոփված բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր մի բժշկուհու տեսակ, առաջին հերթին հետաքրքրվելով, թե արդյոք իր այդ ճանապարհը սկսելուց նա ակնկալում էր հասնել այսպիսի բարձունքների։ Ամեն ոք, երբ որ ընտրում է մասնագիտություն, իմ կարծիքով ենթադրում է, որ պետք է ունենա հաջողություններ իր մասնագիտության բնագավառում։ Ես ինքս բացառություն չեմ, երբ որ ընտրել եմ բժշկի մասնագիտությունը, մտածել եմ, որ անպայման պետք է դառնամ լավ մասնագետ։ Կարինե Արուստամյան, մոր և մանկանառողջության պահպանման գիտահետազոտական կենտրոնի փոխտնօրեն գիտության գծով բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր մանկաբարձ գինեկոլոգ, Երևանի պետական բժշկական համալսարանի հետ բուհական և շարունակական կրթության ֆակուլտետի մանկաբարձության և գինեկոլոգիայի ամբիոնի պրոֆեսոր, հեղինակել է 189 գիտական աշխատանք, անդամակցում է մանկաբարձության գինեկոլոգիայի և օսթեոպորոզի հայկական ասոցիացիաներին, գինեկոլոգ-էնդոկրինոլոգների միջազգային ասոցիացիային, անդամակցում է մանկաբարձության գինեկոլոգիայի և օսթեոպորոզի հայկական ասոցիացիային, գինեկոլոգ-էնդոկրինոլոգների միջազգային ասոցիացիային, ինչպես նաև մոր և մանկանառողջության պահպանման գիտահետազոտական կենտրոնի գիտական խորհրդին։ Բոլոր մասնագիտություններն էլ շատ կարևոր են բոլոր բնագավառներում։ Այո, բժիշկը կարող է լինել լավ մասնագետ, ունենալ լավ մասնագիտական գիտելիքներ, հմտություններ, բայց շատ կարևոր խնդիր է դա բժիշկ այցելու փոխհարաբերությունը, որտեղ բժիշկը շատ հանգամանքներում պետք է լինի ոչ միայն ուղղակի բժիշկ, այլ նաև հոգեբան, որովհետև առաջին մի քանի հանդիպումների ժամանակ դեռևս այցելուն զգում է պատնեշը իր և բժշկի միջև, և բժիշկը պետք է կարողանա վստահություն ներշնչել, կարողանա բացել, այսպես ասած, հիվանդի բոլոր խնդիրները, որտեղ այդ հարցերի պատասխանը ստանալու դեպքում կլինի ճիշտ ախտորոշում, ճիշտ հետազոտության և բուժման պլան, ահա թե ինչու բժշկի մասնագիտությունը յուրօրինակ մասնագիտություն է։ Ընդհանրապես մեր իրականությունը բժիշկները այսպես տոհմածառով են լինում։ Արդյոք դուք պատկանում եք այս տեսակին և ընդհանրապես ինչ է կերտես ձեզ այդպիսին, ինչպիսին որ կա։ Մեր ընտանիքում բժիշկ եղել են միայն մեծ մորաքույրս, բայց ընդհանրապես բժիշկներ չեն գունեցել և իմ վրա է ապարտվում, ամուսնուս կողմի չէ, ընտանիքում շատ բժիշկներ կան։ Եվ ինչպես բոլոր բժիշկներին, իմն էլ սկսվել է Երևանի պետական բժշկական համալսարանից, որտեղ սովորել եմ բժշկության այբուբենը, որի համար շատ շնորհակալ եմ, որից հետո ընդունվել եմ կլինիկական օրդինատուրա մոր և մանկանառողջության պահպանման գիտահետազոտական կենտրոնում, որից հետո ընդունվել եմ այդտեղ որպես գիտաշխատող, և իմ աշխատանքային ամբողջ գործունեությունը ծավալել եմ նույն կենտրոնում, դառնալով փոխտնօրեն բժշկական գիտությունների դոկտոր և պրոֆեսոր։ Օգնել է ձգտումս դառնալ լավ մասնագետ, օգնել է ծնողներիս դաստիարակությունը լինել աշխատասեր և անթատ կրթվել։ Եվ բնավորությանս մեկ գիծը, երբ որ հանդիպել եմ դժվարության, երևի թե թևաթափ եմ եղել 1-2 օր, որից հետո կարծես այդ դժվարությունը ինձ ավելի է խթանել, որ հաղթահարեմ այդ հեշտական արգելքը, այսինքն ես ինքս իմ համար նշանածուղ եմ դրել, որը պետք է միշտ պահեի։ Հաճախ են ձեզ փորձում նմանակել, հատկապես ձեր ուսանողները։ Դուք ինքներդ երբևէ փորձել եք նման բան, ասենք ձեր ամենասիրելի դասախոսների ուսուցիչների։ Գիտեք, շատ դժվար է առանձնացնել բոլորի մեջից առանձին մարդկանց։ Շնորհակալ եմ բոլոր մարդկանց, բոլոր դասախոսներին, ուսուցիչներին, ում հետ հանդիպել եմ իմ կյանքի ընթացքում, որոնք ինձ տվել են գիտելիքներ, տվել են մասնագիտական հմտություններ, կիսվել են իմ հետ իրենց մարդկային կյանքի փորձով։ Հատուկ ուզում եմ նշեմ նախկին բաժնի վարիչի իմ Մարու Լազերևնայի մասին, որից իրոք սովորել եմ իմ մասնագիտությունը, չեմ ամաչում ասել, ձեռքս բռնել եմ և սովորեցրել է։ Սովորել եմ նրանից հիվանդների հետ շփման նրբությունները,
սովորել եմ տարբեր իրավիճակներում սառնությունը պահելու, բայց ճիշտ դատողությունը պահելու ունակությունը։ Գիտական առումով իմ վրա մեծ հետք է թողել իմ թեկնածուական ատենախոսության ղեկավարը պրոֆեսոր Փշինչնիկովը Տացյանան Կուլակովի կենտրոնից, որի շնորհիվ ես սովորեցի իսկական ինքնուրույն գիտական աշխատանք կատարել, վերլուծել, համադրել բավականին մեծ վիճակագրական տվյալներ, գիտական տվյալներ, ճիշտ վերլուծել, ճիշտ եզրահանգումներ անել և ստացված եզրահանգումներից նաև գործնական ելք տալ բժշկության համար։ Նույն Փշինչնիկովից սովորել եմ կյանքի մի շատ կարևոր մոտեցում։ Աշխատանքից հետո միշտ հագնում էր հարմար կոշիկներ և ոտքով քայլում էր տուն 40 րոպե։ Եվ միշտ ասում էր, որ այդ ժամանակը այն միակ ժամանակն է, որ ինքը տրամադրում է իրեն այդ առողջության։ Քայլը բոլոր առումներով ունիվերսալ մաչելի և արդյունավետ ֆիզիկական ակտիվություն է, որի ընթացքում խթանվում է ինչպես հնաշարժական համակարգի, այնպես էլ կենսաքիմիական, նյարդաֆիզիկական նյութափոխանակության և մի շարք այլ ներքին պրոցեսների ակտիվությունը։ Քայլը բարձրացնում է օրգանիզմի դիմադրողականությունը, տրամադրությունը, աշխատունակությունը, մարդու ստրեսակայունությունը, պայքարում է թուլության, ճարպակալման, շաքարային դիաբետի, ծերացման, ինֆարկտների և ինսուլտների, անոթների վարիկոզ լայնացման դեմ։ Նպաստում է ընդհանուր առողջության բարելավմանը, լավ ինքնազգացողությանը, քնի կարգավորմանը, նիհարելուն, շնչառական, սրտանոթային համակարգերի ու մարսողության կարգավորմանը, հոդերի, ողնաշարի ու մկանային զանգվածի առողջության բարելավմանը, հոգեհուզական վիճակի կարգավորմանը եւ այլն։ Դանդաղ քայլքը մինչեւ 5 կիլոմետր պահանջող նվազագույն ցուցանիշն է յուրաքանչյուր առողջ մարդուց, 6 կիլոմետրից սկսած միջին արագության քայլքը արդեն անդրադառնում է գոտկատեղից ներքև ճլակապանային, հոդային, մկանային հյուսվածքների վրա։ Դրան գումարվում են որովայնի մեջքի եւ ձեռքերի մկանները, հատկապես քայլքով բարձրանալուց, սակայն ամեն ինչ պետք է սկսել աստիճանական սկզբունքով։ Հարկավոր է ներշնչել քթով, արտաշնչել բերանով։ Այս վիճակում պետք է քայլել առանց հևոցի եւ որևէ ցավային զգացողության։ Իդեպ բացօթյա քայլքին կարող է փոխարինել նաեւ քայլքը տեղում կանգնած։ Վերադառնալով ժամանակակից մանկաբարձության և գինեկոլոգիայի այսօրվա հնարավորություններին, պետք է ասել, որ մեր այս մասնագետին դրանց փայլուն տիրապետելու համար առավելապես վիճակվել էր Հայաստանի համար դժվարին տարիները։ Սակայն այդ դժվար տրված մասնագիտական գիտելիքներով ու կյանքի փորձով այժմ մեր բժիշկը սիրով և անմնացորդ կիսվում է իր երիտասարդ գործընկերների և ուսանողների հետ։ Կայացման համար շատ մեծ նշանակություն ունեն նաև հնարավորությունները։ Եթե կար մի պահ, երբ որ շատ դժվար էր մեզ մեկնել արտասահման, հիմա ավելի հեշտ է, բայց այդ ժամանակ էլ կար հնարավորություն վերապատրաստվել Սովետական Միության տարբեր հանրապետություններում, ներդնել տեսածը այնտեղ մեր կենտրոնում։ Այն ժամանակ չկար երկու ինտերնետ, նույնիսկ գրականություն գտնելը բավականին դժվար էր։ Հիմա կա այդ բոլոր հնարավորությունները, որ տեղում նստած աշխարհի տարբեր ծայրերի գրադարաններից ստանան ինֆորմացիա, ինչ որ հարկավոր է։ Եվ այդ ժամանակ բավականին օգնում էր նաև այն, որ արտասահմանից մարդիկ գալիս էին, հատկապես հայ մասնագետներ նաև գալիս էին, տեղում էին իրականացնում վերապատրաստումը, որը շատ խրախուսելի էր։ Իսկ այսօրվա աճող սերնդից ի՞նչ ակնկալիքներ ունեք կամ ի՞նչ հեռանկար եք տեսնում նրանց համար։ Բոլոր դարերում մեծ սերունդը միշտ դժգոհ է եղել երիտասարդներից, բայց միաժամանակ նույն մեծ սերունդը միշտ գովեստի խոսքեր է ասել երիտասարդների աշխատանքների վերաբերյալ, որոնք կերտել են տաճարներ, պալատներ, ստեղծել են քանդակներ, երաժշտություն են գրել, գրքեր են գրել, և դա կարծում եմ ուղղակի սերունդների հակադրություն է։ Ինչ կարող եմ ասել ես ներկա սերնդի մասին, այն սերունդն է մեր մոտ հիմա, որը իր կյանքը զոհեց ամենաթանկ հայրենիքի համար, և մենք բոլորս պետք է գլուխներս խոնարենք նրանց առջև։ Եվ ես այսօր նայում եմ մեր երիտասարդ բժիշկներին, կլին օրդինատորներին, որոնք մեր մոտ են, և ուղղակի հիանում եմ։ Ես ինքս, երբ որ եղել եմ ուսանող, երբ որ եղել եմ կլինիկական օրդինատորային, չեմ աշխատել, եղել եմ ծնողների սոգնությամբ ապրող մարդ։ Նրանք հիմա և սովորում են, այսինքն ձեռք են բերում արդեն որպես բժիշկ հմտություններ, գիտելիքներ, և մասնակցում են սեմինարների և գիտաժողովների, և հերթապահում են, և երիտասարդի կյանք են վարում։ Բայց միաժամանակ բոլորը փորձում են ինչ-որ մի բանով զբաղվել, մեկը դեղատանն է աշխատում, մեկը որևէ հիմնարկում, մեկը իր ձեռքի աշխատանքներն է վաճառում, մեկը թխվածքներ է տխում, որ կարող է մրցել մեր Երևան քաղաքի ամենալավ թխվածքի հուշակագործների հետ։
Ասկան ես հիանում եմ իրենցով, իրենց համար ամեն մի դասախոսություն կարդալուց ես մեծ պատասխանատվությամբ եմ վերաբերվում դրան, իմանալով նրանց ձգտումները, հարցերը, եւ իմ սպասելիքները նրանցից շատ մեծ է եւ ես վստահ եմ, որ չենք հիասթափի։ Այսօր ինչ է ուրախացնում եւ տխրեցնում ձեզ։ Տխրեցրեց եւ տխրեցնում է միջև հիմա այդ վերքը չի լավանա պատերազմը։ Ուրախացնում է ամեն մի նոր երեխայի ծնունդը, լուր հայտնելը, որ հղիացել է։ Ամեն մի հիվանդի բարեհաջող ապարտված բուժում։ Ուրախացնում են իմ երեխաները, իմ թորնիկները, իմ ընտանիքը եւ իմ բոլոր մտերիմները եւ հարազատները, իմ կենտրոնը, որտեղ ես աշխատել եմ մի ամբողջ կյանք։ Ընդհանրապես, որքան է ընտանիքը ավանդական ձեզ օգնել կամ խանգարել այս ամբողջ արտաքին կյանքում, այսպես ասեք։ Ընտանիքս երբեք չի խանգարել։ Չէ, ծնողներս օգնել են, հետո տարիների հետ ամուսինը սկսեց շատ օգնել, երեխաներս, որ հպարտացել են մայրիկով, հիմա էլ թոռնուհիներս են հպարտանում, իրենք այստեղ չեն ապրում եւ ամեն ինչ տեղալ չեն իրենց համար, ես ուղղակի սովորական, մի քիչ սովորականից լավ տատիկ եմ, որ կարող է իրենց հետ ժամանակ անցկացնել, իրենց հետ զբաղվել, այն ինչ որ իրենք ցանկանում են, ընկերություն անել իրենց հետ, առաջինը նույնիսկ տան աշխատանքը, հատկապես խոհանոցը պատրաստել է։ Երբեք դժկամությամբ չեմ արել, նախ արագ աշարժեմ, երկրորդը երբ նկատել էի, որ եթե մի բան տհաճությամբ եմ փորձում անել կամ դժգոհությամբ, միշտ չի ստացվում։ Դրա համար ինքս ինձ մի նշանաբան է ստեղծել։ Գնամ, անեմ, հետո գիրք կարդամ, հետո էս անեմ, ու այդ ժամանակ, երբ որ դրական լիցքերով անում էի, շատ արագ ու շատ լավ էր ստացվում։ Նկատեք, խնդրեմ հոգեբանական դաշտին վերաբերող եւս մեկ կարևոր դրվագ բժշկի խոսքից. ամեն բան անել դրական տրամադրվածությամբ, կառուցողական եւ հիմնավոր լավատեսությամբ, քանզի այն օգնում է անխտիր բոլոր հարցերում եւ դա արդեն բազմակի անգամ հաստատված է ու այլևս ապացույցների կարիք չունի։ Հեքիաթերապիա աճող սերնդի համար, արտ-թերապիա հաղթահարելու ստրեսը, ձեռքի մանր մոտորիկայով աշխատանքային էրգոթերապիա ծերունական թուլամտության դեմ պայքարելու համար, ժամանակին այցելություններ բժշկին առողջության պահպանման եւ վերականգնման համար, ապահովելու նոր առողջ երեխաների ծնունդը։ Այս եւ ամենատարբեր առողջական խնդիրների իրական դեպքերը դիտեք առաջիկա րոպեներին։ Ինչպես ասում են, տաղանդավոր մարդը տաղանդավոր է ամեն ինչում։ Սա շատ բնորոշ է մեր հյուրին, հատկապես որ արդեն 189 գիտական աշխատանքների հեղինակը գրում է նաև մեմուարներ, հեքիաթներ, ստեղծագործում է Մետաքսի վրա բրդյաթելերով եւ ունի մի շարք այլ նախասիրություններ, որոնք հասնում են պրոֆեսիոնալ մակարդակի, եւ սրանք լոգովեստի խոսքեր չեն, այլ իրականություն է, որում կհամոզվեք ինքներդ։ Գրել եմ դեռևս վաղուց։ Արդեն բավականին տարիներ դրանք հավաքած կային, այն նոր սկսել եմ դրանք հրատարակել, որտեղ ավելի շատ պատրաստում էի դա գիրք հրատարակել, որտեղ ներկայացված են մեր կենտրոնի բժիշկների եւ իմ առօրյան լցոնված հումորով, կյանքի տարբեր իրավիճակներում ելքեր որոնման։ Վերջի տարիները նույնպես սկսեցի գրել մանկական հեքիաթներ, որոնց գլխավոր հերոսուհիները իմ թոռնուհիներն են, եւ այս տարի սկսեցի գրել բժշկական հեքիաթներ։ Հետաքրքիր մոտեցում կլինի ծանոթանալ բժշկության խնդիրների հետ, բայց հեքիաթների ձևով։ Միանշանակ հեքիաթի միջոցով բժշկություն հաղորդել բարձրագույն մակարդակն է, գիտական նյութը հանրամաչերի ներկայացնելու եւ դրանով իսկ թերապիա անելու համար։ Գիտեք, որքան կարեւոր է, որպեսզի բժիշկները կարողանան կարեւոր թեման, կարեւոր նյութը մարդկանց հասցնել շատ մատչելի ձևով, չօգտագործելով որևէ բժշկական տերմին, որ մարդիկ հասկանան առաջնահերթությունը որն է, ինչ պետք է անել եւ ինչ հետեւանքներ կարող է դա ունենալ չանելու դեպքում։ Եվ մի կարևոր հարց է, այսօր մարդիկ այնքան ինֆորմացիա են ստանում, որ չեն նայում։ Հետեւաբար այդ նույն նյութը շատ կարևոր է, որ գրել սեղմ, բայց հասկանալի եւ այն լինի շատ տպավորիչ։ Մասնագիտական մեկ գիրք են պատրաստում բժիշկների համար, որը նրանց առօրյա աշխատանքի համար շատ պետք է գա, իրենց սեղանի գիրքը կլինի։ Նաև նկարում եմ, զբաղվում էի Մետաքսի վրա նկարներով, բատիկայով, իսկ վերջի մի քանի տարին բրդով եմ նկարներ անում, ինքն իրեն ստացվեց, որ թաղեկագործությունից անցա Etsy-ի նկարներին, և մի յուրօրինակ ոնց որ տեխնիկա մշակեցի, որը շատ հաճելի է իմ համար, որովհետև իմ առօրյա զգացմունքներս, դժվարություններս կարողանում եմ լուծել այդ ձևով, որովհետև դա ինձ հանգիստ է, իմ համար
զգացմունքներս կարողանում եմ հանձնել եւ ստանում եմ դրանից փոխադարձ զգացմունքներ դրական լիցքեր, որովհետեւ աշխատանքը որ լավ է ստացվում, դրանից միայն ուրախանում եմ։ Բժշկը արդյոք կարող ենք ասել, որ սրանք արտ թերապիա, հեքիաթա թերապիա, ընդհանրապես բուժական միջոցներ են ձեզ համար եւ կարող են նաեւ միանշանակ, միանշանակ։ Անպայման դրանք արտ-թերապիայի մեթոդներ են։ Ես ամեն անգամ, երբ որ բուրդը պոկում եմ ձեռքերով, որ նկար անեմ, դա էլ է արտ-թերապիա եւ բավականին լավ վարժություններ են այդ նույն գրելը, այդ նույն բրդի աշխատանքներ կատարելը նկարները ուղեղի համար։ Իսկ տարիքի հետ դա շատ կարեւոր է, որ մոտորիկան օգնի ուղեղին։ Մի քանի տարի առաջ կազմակերպեց ցուցահանդես, ստեղծագործում են բժիշկները, տեսնեք ինչքան տաղանդավոր բժիշկներ կան, որոնք ինչ աշխատանքներ են կատարել եւ ներկայացրել։ Այս տարի է պետք է լիներ, բայց ուղղակի մի փոքր հետաձգվեց։ Հարգելիներս, իսկ այս պահին վերոհիշյալ տպավորիչ տարբերակով հակիրճ, բայց բովանդակալից կներկայացվեն ամենատարբեր տարիքային խմբերի իգական սեռի ներկայացուցիչների առողջական խնդիրները, դրանց պատճառները, իրենց հետևանքներով եւ լուծման միջոցներով։ Ի դեպ, վերջինիս առումով բժիշկը կխոսի նաեւ մեր երկրում տիրող ուժախտորոշիչ հնարավորություններից։ Ուզեի, որ տեխնիկական հնարավորությունները մեր երկրում ավելի մեծ լինեին, տեխնիկական հնարավորությունները, որտեղ մեր բժիշկները շատ լավն են, շատ հեշտությամբ տիրապետում են գիտության բոլոր ձեռքբերումներին։ Ինչ վերաբերվում է այլ խնդիրներին, որը ես շատ կարևորում եմ, կանայք դիմեն բժշկին, այցը բժշկին, դա կնոջ առողջության գրավականն է, որտեղ կանխարգելելը միշտ ավելի հեշտ է, քան բուժելը, եւ կան շատ հիվանդություններ, որը կարելի է կանխարգելել։ Նույն արգանդի պարանոցի քաղցկեղը։ Կանայք առնվազն տարին մեկ անգամ պետք է դիմեն բժշկի։ Կան ոչինչ չկա, մեկ տարի եւս հանգիստ նստեն, կա հետազոտվեն, ստանան լուծումը, բայց գալիս են։ Բայց ամբողջ հարցը կանում է նրանում, որ նախ կանայք գալիս են անհետաձգելի դեպքերում, անհետաձգելի իրավիճակը փոխվեց, այլևս հարցի լուծում չեն տալի։ Օրինակ, կինը ունեցել է ուշեղ արնահոսություն, բնական է շտապ օգնությամբ դիմել է բժշկի, կարողացել է կանգնեցնել արնահոսությունը, բայց խորհուրդ են տվել, որպեսզի իրականացնի այլ միջամտություններ, բայց քանի որ արնահոսությունը դադարել է, կինը հանգստացել է մինչև արնահոսության մյուս էպիզոդը, եւ այսպես անվերջ, մինչև բժիշկների հնարավորությունները եւ իշ հնարավորությունները սահմանափակվում են, եւ մյուս կողմից բավականին խնդիրներ են առաջանում արդեն հետագա բուժման եւ վերականգնողական շրջանի համար։ Մյուս խնդիրը, որ կան երկու տարիքային խմբեր, որոնք դժվարությամբ են դիմում բժշկի կանանց, դա դեռահաս եւ երիտասարդ աղջիկներն են, որոնք չամուսնացած են, այսինքն կա նաեւ մենտալիտետի հարց։ Ինչ կմտածեն, եթե տեսնեն չամուսնացած աղջիկը եկել է գինեկոլոգի, որը կամած-կամած կոտրվում է, բայց դեռ չի կոտրվել։ Բայց այդ տարիքում կարող են լինել տարբեր խնդիրներ, իսկ մոտեցումը ինչպիսին է, ինչ կմտածեն, կամուսնանաս կանցնի, տակ պահե կանցնի, բուժման ոչ տրադիցիոն մեթոդներ, այսպես ասած։ Բայց հարցը կարելի է լուծել այդ ժամանակ, ոչ թե ամուսնանալուց հետո, որ խանգարումները ավելի խորանան եւ կանգնեն փասի առջև։ Եթե ունի զարգացման արատ, կամուսնանա, թե տակը պահի, ոչինչ չի անցնի։ Մյուս տարիքային խումբը դա դաշնանադադարի տարիքի կանայք են, որոնք մտածում են, որ դե եթե կնոջ կարևոր կենսական ֆունկցիաներից մեկը դաշտանը բացակայում է, այլևս խնդիրներ չկան։ Միջդեռ բացի նրանց, որ մենոպաուզայում շատ կանաց կյանքի որակ նվատարանում, իսկ նրանք գտնում են, դե որ դա իրավիճակ է, որը պետք է հաղթահարել, իրեն կանցնի, այդ նույն ջերմահորդանքները, պրիլիպ, որ ասում են, նախկինում մտածում էին, որ պետք է դիմանալ, հիմա պարտվում է, որ ամեն մի ջերմահորդանքի ժամանակ ուղեղում տեղի ունենում իշեմիայի փոքրիկ օջախներ, որը վատարացնում է կնոջ ճանաչողական ֆունկցիան եւ բերում է հետագայում թուլամտության։ Դա միայն բավական է բժշկի դիմելու համար, որպեսզի խուսափել նրանից։ Եվ մի խնդիր էլ, որ դիմում են հաճախ բժշկի, մի քանի հետազոտություն իրականացնում են, թողնում, մի տարի հետո նորից ուրիշ բժշկի մոտ նույնը կատարում, եւ ի վերջո հավաքում են հաստափոր բազմաթիվ թղթապանակներ, բազմաթիվ քսուքի, էխոգրաֆիայի տվյալներով, բայց այն հիմնական հետազոտությունները, օրինակ անպտղության հետ կապված, չեն կատարում, եւ իրենց ամեն անգամ արդարացումը այն է, որ շտապում ենք, շուտ արեք, դա իրոք դժվարեցնում է եւ
խնդրի լուծումը եւ նրանց կյանքը եւ բժշկներինը։ Մարդը 16 տարի շարունակ դիմել է բժշկի անպտղության պատճառով եւ մի 5-6 հատ հաստափորդ թղթապանակներ ուներ։ Բոլորը, եթե գումարեք իրան, ահռելի ֆինանսական ծախսեր է եղել, ժամանակի կորուստ, հնարավորությունների կորուստ, չէ՞ որ կարելի էր չկատարել այդքան անընդհատ քսուքի հետազոտություն, ինֆեկցիաների հետազոտություն, հորմոնների հետազոտություն, էխոգրաֆիա անվերջ անդադար, կարելի էր գումարը 1-2 տարի հավաքել եւ իրականացնել ամբողջ հետազոտությունը հասկանալու համար իրեն ինչ է հարկավոր։ Ես հասկանում եմ, կան իրոք մարդիկ, որոնք դժվար վիճակում են, բայց բոլոր դեպքերում օգնում է, որպեսզի կողմնորոշվեն եւ հնարավորություն տրվի նրանց, որ նրանք էլ իրականացնեն իրենց բաղձալի ցանկությունները։ Կոնկրետ, եթե դա կապված է օրինակ զվազատման հետ, մի քանի դեղեր կան զվազատման համար, եթե այդ դեղերը չեն օգնում, մի կուրս կա հատուկ, մի տարի արեցիք, առավելագույնն եմ ասում, չի օգնում, պետք չի կրկնել նույնը մեկ այլ բժշկի մոտ, հետո մի տարի հետ մեկ այլ բժշկի մոտ։ Դա փորձից ելնելով եմ ասել, տեսնում եմ։ Եվ երբ որ բժիշկը առաջարկում է այլ միջամտություն վիրաբուժական, հրաժարվում են 1-2-3 ամիս, հետո գալիս են անում եւ իրենք էլ են զարմանում։ Բայց եթե կարելի էր այսպես հարցը լուծել, այսպես արագ, որտեղ վիրաբուժական միջամտությունից հետո մի քանի ամսվա ընթացքում հղիություն է արդանագրվում, իրենք էլ են զարմանում եւ իհարկե արդեն ուշացումով ետ են նայում եւ մտածում, ինչու են այդքան ժամանակ կորցրել։ Այս տարբերակն էլ կա։ Մի ուրիշ խնդիր է, երբ որ հղիանում են, բայց հղիությունը չի ավարտվում կենդանի երեխայի ծննդով, տարբեր ժամկետներում կարող է ընդհատվել։ Հիասթափությունը բավականին է լինում, բայց ուղղակի գիտության ձեռքբերումները դեռևս չեն բացահայտել բոլոր պատճառները, ընդամենը հղության կրելախախտի 50% պատճառներն է հայտնի ներկայումս։ Մի 10 տարի առաջ ոչ ոք չէր խոսում տրոմբոֆիլիայի մասին, իսկ հիմա բոլորը կապում են տրոմբոֆիլիայի հետ, սա էլ մի ուրիշ խնդիր է, որ մի ծայրահեղության մեջ ենք ընկնում, կամ նույն անպտղությունը։ Մարդկա ընդհանրապես մի հատ տարի ամուսնացած բազում ասում եմ, ես ուզում եմ ինձ արտամարմնային բեղմնավորում անեք։ Մյուսին տարիով հարկե լինում համոզել, որ հարկավոր է կատարել արտամարմնային բեղմնավորում, որովհետև ուղղակի ուրիշ տարբերակ չկա։ Եվ այսօր Հայաստանում հնարավոր է օգնել կանանց ունել զույգերին ունենալ երեխա։ Համարյա բոլոր բուժման մեթոդները, որոնք արտասահմանում կա, այսօր Հայաստանում կա։ Եվ այդ բոլորը սկսվել է մեր կենտրոնից։ Պրակտիկորեն չկա այդպիսի մեթոդ, որ արտասահմանում կա, մեր մոտ չկա։ Երևի թե միակ արգանդի տրանսպլանտացիայի խնդիրն է, բայց որից հիմա ամբողջ աշխարհում էլ կամաց-կամաց հրաժարվում են, որտեվ եթե կա փոխնակմար, երևի դրա կարիքը ավելի քիչ է։ Դեպքերը տարբեր են եւ մոտեցումներն են տարբեր, բայց ընդհանուր պետք է լինել վստահություն բժշկի հանդեպ, հավատալ, չկրկնել նույնը անիմաստ ձևով։ Գործընկերներից ցանկանայի, որ առողջ լինել, որտեվ ես չեմ ուզում նշանաբանը, որ ինքը բարվելով լույս է տալիս ուրիշներին, ես ուզում եմ, որ մի քիչ լույս էլ իրենք իրենց տան, որտեղ իրենք շատ հարկավոր են մեր բնակչությանը։ Ինչ վերաբերում է բնակչությանը, նույնպես կցանկանայի, որ զբաղվեն իրենց առողջությամբ, մտածեն իրենց առողջության մասին, առաջերտին իրենք պիտի մտածեն իրենց առողջության մասին, բժիշկները օգնեն։ Կանանց աղջիկներին կցանկանայի, որ իրենք շատ սիրեն իրենց, երբ որ դուք ունեն մեկ խնդիրներ, դրանից ամենաշատը դուժում են ձեր երեխաները, ձեր ընտանիքը։ Դրա համար ձեզ հարկավոր է, որպեսզի դուք լինեք առողջ։ Իսկ դրա համար հարկավոր է, որ ժամանակ առ ժամանակ զբաղվեք ձեր առողջությամբ։ Պետք չի ասել, որ ժամանակ չկա։ Օրը ունի 24 ժամ, բոլորը ունեն այդ 24 ժամը։ 40 րոպե, մի ժամ տրամադրեք ձեզ ընդամենը, որտեղ դուք ձեր ընտանիքին, մեր հասարակությանը հարկավոր է առողջ։ Բոլորին ցանկանում եմ առողջություն եւ մեր երկրին խաղաղություն։ Հարգելիներս, համոզված եմ նկատեցիք, որ մեր հյուրի յուրաքանչյուր միտքը ներառում է խորուրդ և խրատ կյանքի, բժշկության և առողջապահության ամենատարբեր իրավիճակներում, քանզի աշխատանքային 5-րդ տասնամյակում դրանք ավելին քան հասունացած են և թույլատրելի։ Հուսով եմ, Աստվածը օգտակար կլինի ձեր հետագա անելիքներում ճիշտ կողմնորոշվելու համար։ Մեր թողարկումը ավարտվեց, մինչև հաջորդ հանդիպում նույն այս օրը և ժամին։ Եղեք առողջ, ցտեսություն։